ծոպրոցից առավոտ են մնդորանում եմ, ու գնում եմ դպրոց, դպրոցը աղջիկների հետ եմ շպվում, իրի գունը հետ աշիկ եմ ուտում, ու գնում եմ գիշեր։ Ամենաշուտը պետք է արթնանալ, պատրաստվել ու դպրոց։ Դրանից հետո տուն հանձնարարությունների կատարում, մի չանգիստ, հանգստի ժամ հայտարարած և արդեն երկու այն գործերով, երբ որ ամբողջ ընտանիքը տանա, և հայրս, և մյուսները։ Ես ապրում եմ Մանկատում, իսկ ունեմ ստեղ ընկերներ, Վերոնիկան, Անգելինան, Սուզին օգնում է, Սուզինը շատ խելոր բալիկա։ Դու որ տանը գալիս է դպրոցից ու տնային ես անում, քեզ ինչ-որ մեկ օգնում է տնային անում։ Հիմնականում չէ, հիմնականում ես եմ անում, բայց եթե որոշակի հարցեր լինեն, կամ մաման, կամ քուրիկը, որտեվ իրենք ինձ բացատրում են ավելի խորացված։ Ծնողները գործեր են և աշխատանքի են և շատ չեն մին։ Այսիքա ինպիսի հարցեր կա, որ ես չեմ կարող նրանց հետ քննարկել, բայց քուրիկին կարող եմ ասել։ Գաղտնիքներն ինչ-որ բաներ, որ մենք գիտենք, ինչ-որ, չգիտեմ, գաղտնի նշաններ կամ… Մամաս է գալիս, սիրուն շորեր եմ ակնում, գնում եմ մամայիս մոտ, գալիս եմ, լավ տատի մամա մոր քուրուն եմ ետ, ավար տոտա մամային, ասում եմ, ոնց եք, մամա, ասում եմ, լավ եմ, դու ոնց ես, ասում եմ, լավ եմ, կարոտում եմ աղբերիս, կարոտում եմ անդոյիս, մեկ է արդուրիս, արդուրի լավ է, սիրում եմ արդուրի։ Սենց ասեմ, ամենաշատը իմ համար սիրելին, հեն է ինչ հիմակա, ընկերներս, ընտանիքս, սանոտներս, բարեկամներս, են բոլոր մարդիկ, ովքեր նույնիսկ մի անգամ բարևում են ինձ, մեր դպրոցի պահակը կամ հավաքարարը կամ չգիտեմ ով ուղակի անցորդ։ Մեզ ինչ-որ բան ուզում ես ասես։ Չա, խորնեմ ձեզի, աստված ձեզ պահաբար, աստված ձեր հետ։